Տիկին Ավետիսյան, դեկտեմբերի 23-ին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը որոշում ընդունեց, որով հաստատվել են նվերների հաշվառման, հանձնման, գնահատման, ռեստրի վարման կարգերը եւ այլն, հա։ Ընդհանուր առմամբ ինչ է սա իրենից ենթադրում, խնդրում եմ ընդհանրական ձևով, հա, ներկայացնել, թե որոշումը ում էր վերաբերվում եւ ինչի մասին է։ Այո, 2023 թվականի դեկտեմբերի 22-ին հանձնաժողովի նիստում հաստատվեց հանրային պաշտոն զբաղեցնող անձանց եւ հանրային ծառայողների կողմից պաշտոնյական պարտականությունները կատարելու ընթացքում ստացված նվերների հաշվառման, հանձնման, գնահատման, ինչպես նաեւ արդեն թվային ռեստրի վարման կարգերը, ռեստրում ներառվող տվյալների ցանկերը եւ այլն։ Ընդհանուր առմամբ կարգերը վերաբերում են հանրային իշխանության մարմինների բոլոր աշխատակիցներին, որևէ սահմանափակում կամ բացառություն չկա, եւ բարձրաստիճան պաշտոնյաներից սկսած մինչեւ շարքային հանրային ծառայող, այսինքն բոլոր այն անձին, ովքեր պաշտոնյական պարտականություն կատարելուց հանրային ծառայության մասին օրենքով սահմանված կարգով նվերներ կստանան, դրանք խիստ, այսպես ասած, կանոնակարգված են միայն պարտականությունները կատարելու հետ կապված եւ օրենքով սահմանված կարգով նվերները ստանալուց պարտավորություն են ունենալու դրանք հաշվառելու նվերների հաշվառման թվային ռեստրում, որը դեռևս գործարկված չի, սակայն առաջիկայում նաեւ թվային ռեստրը կլինի։ Կարգերը ամբողջովին, այսպես ասած, սահմանում, կարգավորում եւ կանոնակարգում են այդ ամբողջ գործընթացը, ինչը կվերաբերի նվերների հաշվառմանը։ Ինչից ելնելով է այս որոշումն ընդունվել, ինչին է ուղղված։ Որոշումը ընդունվել է օրենքով սահմանված կարգով 2022 թվականի դեկտեմբերին հանրային ծառայության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարվեցին եւ հանրային ծառայության մասին օրենքի 29 եւ 30-րդ հոդվածները ամբողջովին նվիրված են հանրային պաշտոն զբաղեցնող անձանց եւ հանրային ծառայողների կողմից պաշտոնյական պարտականությունները իրականացնելիս նվերների ստացվող նվերների հաշվառմանը, հանձնմանը եւ գնահատմանը, եւ վերջին փոփոխությամբ նույն 22 թվականի դեկտեմբերին երին ուժի մեջ մտած փոփոխությամբ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը դարձավ այն պատասխանատու մարմինը, որը որ պետք է վերահսկի կամ զբաղվի, հա, նվերների հաշվառմամբ, գնահատմամբ, դրանց հանձնմամբ եւ այլն։ Հանձնառությունը ընդհանուր առմամբ օրենքով էր դրված եւ նաեւ ռազմավարական ինքը խնդիր էր, արդեն նոր ռազմավարությունում էլ ունենք նվերների հաշվառման այդ կարգերի սահմանումը, եւ ավելի լայն, եթե անդրադառնամ, պետք է ասեմ, որ նվերների հաշվառմանը անդրադարձել ենք ոչ միայն այսպես ներպետական խնդիրներ լուծելու, այլ նաև միջազգային կազմակերպությունների կողմից ունեցած այդ ռեկոմենդացիաների հիման վրա իրականացված հանձնառություն է, որը բավականին այդպես խիստ ժամանակահատվածի մեջ էր դրված եւ հանձնաժողովը փորձեց օրենքով սահմանված ժամկետները պահելով իրականացնել այդ հանձնառությունը։ Հանձնառությունը ընդհանուր առմամբ ոչ միայն ներքին խնդիրներ լուծելու, այլ նաև արտաքին մեր այսպես միջազգային կազմակերպությունների գործընկերների կողմից տրված ռեկոմենդացիաների հիմքով հանձնառության իրականացում էր։ Այս պահին մինչև ինչ արժողությամբ նվերներ կարող են ընդունել հանրային պաշտոն զբաղեցնող անձին, հանրային ծառայողները։ Նվերների ընդունումը արժեքի հետ չէր կապված, այլ հենց իրավիճակների, թե որ դեպքում կարելի է նվեր ստանալ, եւ օրենքը ամբողջովին հստակեցնում է այդ դեպքերը։ Արժեքը շատ կարևորվում է հենց նվերների հաշվառման գործընթացում, այսինքն երբ որ մենք նվերը դնում ենք պարտադիր հաշվառման, հետագայում նաև հանձնման պետությանը, այստեղ է որ արժեքը շատ կարևորվում է, եւ հաշվառման ենթակա նվերները 60,000 եւ ավել նվերները, որոնք պետք է հաշվառվեն եւ հետագայում արդեն կարգով սահմանված, հա, հանձնվեն պետությանը, որոշ դեպքերում նաև կարող են մնալ հանրային պաշտոն զբաղեցնող անձի մոտ մինչև պաշտոնավարման ավարտը, ինչպես նաև պարբերական բնույթ կրող դեպքերը, երբ 6 ամսվա ընթացքում միևնույն աղբյուրից 5 եւ ավել անգամ նվեր են ստանում, այս դեպքում նույնպես նվերները հաշվառման ենթակա են, այսինքն նվերի արժեքը ավելի շատ կողմնորոշում է հաշվառման դեպքում, իսկ նվերի ստացման թույլատրելի լինելը, թույլատրելի նվերը արդեն ստացման իրավիճակն է, ոչ թե արժեքը։
Այս որոշմամբ նաև նշվեցին նպատակները, կխնդրեմ նշեք, թե որոնք են հանրային պաշտոն զբաղեցնող անձանց և հանրային ծառայողների նվերները հաշվ առելու նպատակները։ Իրականում նվերների հաշվառումը դա ավելի այսպես լայն, հա, ազդեցություն ունեցող է, քան ուղղակի հանրային պաշտոն զբաղեցնող անձի կամ հանրային ծառայողի կողմից նվերի հաշվառումը, հա, եւ նվերների հաշվառումը ավելի շատ միտված է նախ եւ առաջ կոռուպցիոն ռիսկերի կառավարմանը, ինչպես եւ հայտարարագրման համակարգի ժամանակ, հա, երբ որ պաշտոնատար անձինք հայտարարատու, այսպես պաշտոնատար անձինք իրենց գույքը եւ սեփականությունը հայտարարում են, այնպես էլ նվերների ժամանակ մենք ավելի շատ գաղափարը դրված է եղել թափանցիկության եւ հաշվետվողականությանը, հա, երբ որ պետական պաշտոն զբաղեցնող անձինք իրենց գործողություններում հանրության առջեւ ավելի հաշվետու եւ թափանցիկ են դառնում։ Ընդհանուր առմամբ նվերների հաշվառման այս բաղադրիչը հենց վարկագծի կանոնների մեջ է։ Բարևարկության համակարգում նվերների հաշվառումը առանցին բաղադրիչ չի, այլ հենց վարկագծի կանոնների մեջ է ներառված, եւ ինչու՞ չէ նաեւ հանրային ծառայողի վարկագծի վերահսկողությանն է միտված, այսինքն երբ որ մենք խոսում ենք բարևարք հանրային ծառայողի մասին, մենք դա շատ ավելի բազմաշերտ եւ բազմակողմ ենք դիտարկում, եւ նվերների հաշվառումը հանրային պաշտոն զբաղեցնող անձի կողմից դա այն մեկ, այսպես ասած, կոմպոնենտներից մեկն է, որը դրված է հիմքում։ Ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ սա հանրային պաշտոն զբաղեցնող անձանց կողմից իրենց գործունեության ընթացքում ավելի հաշվետու և թափանցիկ դարձնելու և ավելի կառավարելի վարկագից դրսևորելու միտված գործիք է։ Հանրային ծառայողների նվերները, խնդրում եմ կմանրամասնեք, թե ինչպես են հաշվառվելու ռեյեստրում։ Ուզում եմ մասնավորեցնել, որ հենց այս պահին դեռևս ռեյեստրը չկա։ Ռեյեստրի փոխարեն հանձնաժողովը մշակել և գործարկել է ձևաթուղթ նվերների հաշվառման համար, որը հանձնաժողովի կայքէջում առկա է, դա ակտիվ, այսպես ասած, ձևաթուղթ է իր վիդեո ուղեցույցով, որտեղ մանրամասն բացատրվում է, թե ինչպես պետք է հանրային պաշտոն զբաղեցնող անձինք եւ հանրային ծառայողները լրացնեն այդ ձևաթուղթը եւ տրամադրեն հանձնաժողովին, իսկ հետագայում արդեն, քանի որ ունենք արդեն մշակված տեխնիկական առաջադրանքը, հա, ռեյեստրի, ռեյեստրը լինելու է թվային համակարգ, ինչպես եւ մեր հայտարարագրման համակարգն է, հենց նույն կերպ մուտք գործելու հնարավորությամբ, երբ որ հանրային ծառայողները արդեն նվեր կստանան, առաջին անգամ մուտք կգործեն, հանձնաժողովի համապատասխան վարչությունը կհաստատի, որ մուտք գործող անձը հանրային ծառայող է, և մենք նրանց կտանք որոշակի այսպես թույլտվություն, որպեսզի կարողանան թվային ռեյեստր մուտք գործեն։ Թվային ռեյեստրում արդեն առանցին բաժիններով կլինի հանրային ծառայողի վերաբերյալ տեղեկատվության դաշտ, որտեղ ամբողջովին կերևա, թե մարդը ինչ պաշտոն է զբաղեցնում, երբանից է պաշտոն զբաղեցնում, հետո կլինի արդեն նվերի վերաբերելի դաշտ, ինչ նվերը, ինչ արժեքի սահմանում, ումից է ստացել, ինչ միջոցառման ընթացքում է ստացել, այդ արժեքի, հա, սանդղակ կունենանք, որտեղից որ կընտրեն, ինչպես նաև նախատեսվում է, որ կլինի դաշտ, որտեղ հանրային պաշտոն զբաղեցնող անձինք կամ հանրային ծառայողները կկցեն հենց նվերի լուսանկարը, որպիսի այն մարդը, ով որ մուտք կգործի, տեսնելու համար է այս ամբողջական պատկեր ունեն, այսինքն մենք կունենանք պաշտոնյայի համար նախատեսված առանձին դաշտ, որտեղ պաշտոնյայի մասին տեղեկություններ կլինի, կլինի առանձին նվերի վերաբերյալ դաշտ, դա նվերի գնից մինչև ստացման, հա, այդ իրավիճակը, թե ումից, որտեղից, երբ, ինչպես է ստացել այդ նվերը, ինչպես նաև նվերի վերաբերյալ լուսանկարներ, որպեսզի ավելի այսպես հստակ լինի, թե այդ նվերը կոնկրետ ինչ է եղել։ Արդարադատության նախարարությունը օրենքի լրացում է մշակել, առաջին ընթերցմամբ արդեն անցել է, ես հուսով եմ, որ առաջիկայում կհաստատվի ազգային ժողովի կողմից նաև այս լրացումները, որոնց հիմքով նաև մեր կարգերը կփոփոխվեն,
Այս լրացումներում արդեն և պետական գույքի կոմիտեն կդառնա գործընկեր, և պետական արարողակարգի այդ ծառայությունը գործընկեր կդառնա, որպեսզի արդեն հետագայում նվերների ճակատագիրը օրենքով սահմանված կարգով որոշվի, այսինքն եթե կլինեն նվերներ, որ պետք է հանձնվեն պետական գույքի կոմիտեին արդեն սակարկությունների միջոցով դրանք այսպես կոտարվեն կամ ինչ-որ նվիրատվություններ կլինեն կամ կհանձնվեն մանկատներին կամ ծերանոցներին, արդեն կարգերը ավելի մանրամասն կլինեն։ Իսկ ինչպես են գնահատվելու այդ նվերների արժեքները։ Նվերների արժեքի գնահատման համար նախնական գնահատման տարբերակներ են դրված, օրինակ ունենք on-line խանութներից, հա, ներբեռնվող կամ on-line խանութների միջոցով գնահատվող այդ համակարգը, որովհետև հիմնականում հիմա մենք ունենք այդ Google search համակարգերը, որոնք կհամակցվեն, հա, մեր ռեստրի հետ, եւ այնտեղ եթե հնարավոր լինի լուսանկարները դնել, արդեն միանման նվերների արժեքները հիմնականում շուկայական արժեքի սովորական գնահատում կլինի, թե մոտավորապես թե շուկայում ինչ արժեք կունենա այս նվերը, բայց առանձին կարգավորվում դրված է օրինակ այն նվերների համար, որոնք հնարավոր չէ խանութի կամ, չգիտեմ, on-line խանութների կամ շոպերի միջոցով գնահատել։ Հիմա ենթադրենք, եթե մենք ունենանք նվեր, ինչ որ նկար, արվեստի գործ եւ այլն, այ դրա համար դրված է առանցին կարգավորում, որ փորձագիտական եզրակացության հիման վրա կգնահատվի, այսինքն մենք նվերների գնահատման դեպքում էլ ունենք տարբերակում սովորական առօրյա նվերներ, որոնք հնարավոր կլինի մատակարարողից կամ, չգիտեմ, շուկայական արժեքով ուղղակի որոշել, բայց կունենանք նաև առանձին գնահատման կարգ փորձագետի եզրակացությամբ այն նվերների համար, որոնք մեկ օրինակ են, որոնք արվեստի գործ են, որոնք ավելի դժվար է գնահատել ուղղակի աչքով։ Օրինակ շուն է եւ Բարսասիջան Պաշտոնյան շուն է նվեր ստացել, որովհետեւ այդպիսի դեպքեր գիտենք, նույնիսկ նախագահների մակարդակով իրար նման նվերներ մատուցում են։ Այս դեպքում հիմա մի քիչ հարցականի տակ ելնելու այդ շան ճակատագիրը, որովհետեւ անձնական նվեր է ստացվում, ու հաճախ ցեղատեսակներ կան, որ մի քանի 100,000-ներ, հա, արժեն։ Իրականում ինստիտուտը բոլորովին նոր է եւ նման հարցադրումներ շատ-շատ են լինում։ Եվ ես կարծում եմ, որ նաև մենք այդ, այսպես ասած, իրավակիր առ պրակտիկայով փորձի ձեռք բերման կարիք կունենանք, բայց կոնկրետ դեպքերում այժմ արդեն ունենք որոշակի այսպես տարբերակված մոտեցումներ, չնայած առաջարկը եղել էր, որ ենթադրենք կենթանիներ ստանալուց եւ այն էլ էկզոտիկ կենթանիներ ստանալուց դրանց ճակատագրի հետ կապված, օրինակ առաջարկ կար գազանանոց, հա, տեղափոխել, եթե պաշտոնատար անձը չէր ցանկանա հետագայում արդեն խնամքով զբաղվել։ Այդ քննարկումները ամբողջովին եղել են արդարադատության նախարարության գործընկերների հետ, մենք էլ այսպես շատ իրավիճակներով քննարկել ենք այդ ամբողջը, բայց ես կարծում եմ, որ օրինակ շան դեպքում, որպես կանոն, երբ որ նվիրում են, պաշտոնատար անձի խնամքին է մնում, քանի որ դա այսպես այն մեր թվարկած, այո, մեր թվարկած թույլատրելի նվերների արարողակարգի կամ օտարերկրյա պատվիրակությունների ստացած նվերների մեջ չի մտնի, այլ դա անձնական երբեմն նվերների փոխանակում է լինում, իսկ կարգավորումները անձնական նվերներին չեն վերաբերում։ Կարող եմ դնել նույն հարթության վրա, երբ որ սնունդ են նվեր տալիս, լինում են նաև այդպիսի դեպքեր, եւ սրանք եւ շուտ փչացող ապրանքների համար կարգավորումներ ենք մտածել, որպիսի դա բարեգործության տեսքով տրվի կամ, չգիտեմ, այդ խնամքի կենտրոններին։ Շան կամ կենթանու դեպքում էլ մտածել ենք, որ կարելի է գազանանոցին կամ, չգիտեմ, նման խնամքի կենտրոններին, բայց կարծում եմ, որ ավելի հաճախ դա կլինի այնպես, որ պաշտոնատար անձանց խնամքին կմնան դրանք։ Կան արդյոք երկրներ, որ արդեն իսկ կիրառում են նվերների ռեստր, գործարկում են, եթե այո, որոնք են դրանք, ումից են, հա, մենք էսպես ասած օրինակ վերցրել միջազգային փորձը, որն է այստեղ։ Այո, իհարկե կան, եւ իրականում մինչև նվերների այս հաշվառման կարգերը, հա, հաշվառման գնահատման կարգերը մշակելը, մինչև օրենքի լրամշակումը իրականացվել է միջազգային փորձի ուսումնասիրություն, բավականին լայն ուսումնասիրություն, մենք ունենք
bazum երկրների փորձ, դա մենք եւ եվրոպական երկրների փորձ ունենք, եւ Հայաստանի նման անցումային երկիր, եթե փորձեմ ասեմ Լատվա, Լիտվա եւ այլն ունենք, Ամերիկայի փորձ ունենք, Կանադայի փորձ ունենք, Մոլդովայի փորձ ունենք, համապատասխան Ռուսաստանի Դաշնության փորձ ունենք, բայց ես կարող եմ ասել, որ մենք մեկ քայլ առաջ ենք գնացել. Եվ այս թվային ռեեստր ասվածը, որ ունենանք համընդհանուր շտեմարան, որտեղ որ կլինի թափանցիկ հանրության համար մատչելի, եւ մենք կարողանանք արդեն վիճակագրական տվյալներ հանել եւ այլն, ճիշտը որ ասեմ, ես որևէ տեղ այս թվային ռեեստրի տեսքով որևէ փորձ չեմ տեսել, եւ մենք ինքներս որոշեցինք, որ հայտարարման համակարգի օրինակով կունենանք թվային ռեեստր։ Ոլորտի վերաբերյալ կան արդյոք այս պահին խնդրահարույց ինչ-որ կետեր, որոնք բաց են միգուցե մնացել եւ պետք է դրանք լրացվեն առաջիկայում կամ փոփոխությունների ենթարկվեն, կամ առհասարակ դուք ինչ խնդիրներ եք տեսնում այստեղ։ Իրականում չի ասի, դա խնդիրներ են, բայց բացեր պարտադիր կլինեն, որովհետև ինստիտուտը նոր ներդրվող ինստիտուտ է, եւ քանի դեռ պրակտիկայում չի կիրառվել, մենք չենք կարող գնահատել դրա արդյունավետությունը, բավականին բարդ է արդյունավետություն գնահատելը։ Մենք կարգերը այս պահին հրապարակել ենք, ամսի 1-ից, հունվարի 1-ից ուժի մեջ են մտել, բայց ես կրկնում եմ, որ արդարադատության նախարության մեր գործընկերները նախագիծ ունեն ազգային ժողովում, որ առաջին ընթերցում է անցել, և ես կարծում եմ, որ հենց այս նախագծի հաստատումից հետո արդեն մեր կարգերը լրամշակման կենթարկվեն։ Եվ ես կարծում եմ, որ միակ բանը, որ կցանկանայի ասել, որ հանձնաժողովը պատրաստական է բոլորի հետ աշխատելու, այդ խորհրդատվությունը տալու, քննարկելու, որպեսզի մարդկանց մոտ դիսկոմֆորտի զգացողություն չլինի, այս նվերների հաշվառման գործընթացը ինքը դառնա սովորական առօրյա process, հա, երբ որ մենք գնում ենք գործողման կամ պաշտոնյական պարտականությունների հետ կապված որոշակի նվերներ ենք ստանում, դա պետք է լինի այս նվերների հաշվառման գործընթացը, պետք է լինի այդ պրակտիկայի շատ այդպես բնական մի մասը, որ մարդկանց համար դա խորտ չմնա, մենք կարողանանք ադապտանալ եւ կարողանանք կիրառել նաեւ այս գործիքը, որովհետեւ գործիքը ընդհանուր առմամբ միտված է հենց հանրային ծառայության բարելավմանը եւ կոռուպցիոն ռիսկերի գնահատմանը, կարծում եմ, որ այսքան։ Շնորհակալ եմ իր հարցերին պատասխանելու համար։ Շնորհակալություն։